Արենա 13 ֆուտբոլային ակումբի սաների հետ փորձելու ենք զիվյատկին խփենք, բայց մի տեսակ կասկածում եմ, խփելու ենք տղեկ։ Խփելու ենք։ Բայց չեմ մտածում, որ չեք խփելու։ Գնացինք դե տենանք։ Չէ, չէ, չխփես։ Չէ, չէ։ Ահա։ Զիվյատկին տենում ես, հետո չես խփում։ Խփում եմ։ Թող պրծանք։ Վահ, ով էր ասում խփելու ենք, մի աշխարհ խփելու ենք։ Դու։ Ապեսի պատահական եղավ։ Էլ չեք խփելու։ Դե, դե։ Դավայ մի հատ բալետ չենք անում, որ չխփի։ Ապե ոնց ես դու խփում։ Չնայած խի եմ զարմանում, Արենա 13-ում այսենց ուժեղ ֆուտբոլիստներ են պատրաստում։ Դուք էլ եկեք մարզվեք, որ Միքոյի պես ձիվյատկին ու հաղթական գոլեր խփեք։ Գոհ ես Արենա 13-ից։ Լավ անցնում մարզումները։ Շատ։ Ընկերական մթնոլորտը, Շատ պայմանները։ Շատ լավ։ Դու խոստուր, որ խաղալու ես Հայաստանի հավաքականում ու սենց ձիվյատկա ես խփելու։ Խոր պես է խաղալու։ Ում պես։ Մխիթարյանի։ Այո։ Ընկերս է։